Ուրեմն էս Յանը տարած աննորմալ է, իրա քոմենտը ջնջել ա, բայց իմ մոտ կա։ Հիմա տեսեք ինչա գրում։ Էն հոլովակում, որտեղ որ ասում եմ, ես երբեք կյանքում սուտ ասած չկամ, ու տենց էլ կա, իրականությունը այն է, որ երբեք կյանքում սուտ ասած չկամ։ Էս դաժե չգիտեմ ինչ խոսք ասեմ։ Պրոստը աննորմալ էլի։ Իսկականից, երևի սա թղթով գիժ ա, գրել ա, տո լավ է, ճիշտ խոսելով, թուրքին դրել, գովում ես, ու դեռ բոլոր միամիտ հայերին էլ խաբում ես, թե ռուս ա։ Քո նման ճշտախոսից Աստված հայ ազգին հեռու պահի, քանի հայ ազգի գլխին մի նոր փորձանք չես բերել։ Լսեք, вы мои возможности очень сильно преувеличиваете։ То есть ես մի ամբողջ ազգ դրել եմ ու լրիվ խաբում եմ, որ իրականում թուրք ա եղել, բայց ես ասում եմ ռուս ա։ Մի հատ կլետկա չկա, սրան ու սրա նմաններին գցենք մեջը, պրծնենք, ժողովուրդ, սրանցից։ Խոսքը գինու փառատոնի մասին ա։ Տիպը գինու փառատոնին սաղ թուրք են եղել։ Ու ես հիմա եկել եմ մենակով, մի հատ էռնա, կանգնել եմ, ձեզ խաբում եմ ու ասում եմ, թուրք չի եղել գինի փառատոնում, այդ սաղ ռուս են եղել։ Էս աննորմալին մեկը կասի, որ թուրքը ու ռուսը իրարից այնքան տարբեր են, որ հնարավոր չի իրանց խաբել, խառնել, ձեզ խաբել իրանց խառնելով։ Ոնց կարամ ես թուրք տեսնեմ փառատոնում ու գամ ձեզ ասեմ, դրանք ռուսներ են եղել։ Սաղ փառատոնը լիքը տուրիստ էր, տարբեր տեղերից, ռուսներ էլ էին լիքը, ազիատներ էին լիքը, ինչ ազգ ասես կա, լիքը եվրոպացի, լիքը ամերիկացի, ռուսները կապույտ աչքերով սպիտակամաշ բլոնդիններ են в основном կամ շատեններ, թուրքերը լրիվ հակառակն են դրանց։ Մուգ մաշկով, ես իմ ինչ տեսքով в основном, ոնց կարա այնտեղ լինի թուրք, ու ես գամ ժողովրդին, то есть ամբողջ ժողովուրդը գինու փառատոնում չէր, հա, ես մենակ էի, հա, երևի այնտեղ։ Այս միլիոն հատ հոլովակները, ու հիմա ինձ ասում ա, այնտեղ սաղ ռուս են, դու թուրքերին գովում ես, ասում ես, այդտեղ էլ են ռուս։ Էն եմ, իբր թե էն եմ գովածել, որ ասել եմ չէին հարբել, որ հայկական մշակույթը այնքան ուժեղ ա, որ անգամ ալկոգոլիկ ռուսներին սթափացրել էր, մի հատ խմող չկար, ու ասում ա, այդ սուտ ես ասում, այնտեղ ռուս չի եղել, սաղ թուրք են եղել, ասում ա, դու թուրքերին ես գովում։ Ես ռուսին չեմ գովածել, ոչ էլ թուրքին, ես մեզ եմ գովածել, որ մենք այն ազգն ենք, որ անգամ ալկոգոլիկ ռուսին սթափացրել ենք, այ խփնված։